Ես նկարում եմ դաշնակցության զինանշանը։ Սան թուրն է, նշանակում է կռիվ, որ արյուն, սա կարմիր դրոշն է, նշանակում է արյուն, կռիվ, սա բահն է, աշխատասեր, սա գրիչն է գրել, կարդալ։ Հիմա կնկարեմ բռունցքը։ Մելիք Թանգյանը հայ հեղափոխական դաշնակցության Լիբանանի երիտասարդական միության կողմից Սիսիանում կազմակերպված ճամբարի մասնակիցներից է։ Երիտասարդ հայադեականներն ուսուցանել են, առանց բռունցկվելու և համախմբելու ազգը ոչինչի հասնել չի կարող։ Մելիքի հետ ճամբարում իրենց ամառային հանգիստն են անցկացնում 5-16 տարեկան 300 դպրոցահասակ երեխաներ։ Այստեղ պատմությունն ենք խորացնում մեր իմացած, սովորում ենք մեր նժդեհների, հայդուկների մասին։ Ցեղասպանության մասին ենք խոսում, քանի որ 4 տարի հետո լրանում է ցեղասպանության մի դարը, շատ զրույցներ կան, որ պատմության գիրկն է անցնելու եւ մոռացվելու է ցեղասպանությունը։ Մենք փորձում ենք դա թույլ չտալ։ Լուսինեի հետ համամիտ են նաեւ մյուս ճամբարականները։ Փոքրիկներն էլ արդեն բոլորը գիտեն հայոց ֆիդայիների կռիվների մասին եւ նրանց գործը շարունակելու պատրաստակամություն են հայտնում։ Գործով 8 խմբերից մեկի հետ աշխատում է Շողի Գոգոնյանը։ Նա հայոց պատմություն ուսուցանելիս ավելի հաճախ անդրադառնում է 1915 թվականի հայոց ցեղասպանությանը։ Որ իրենք սովորեն, որ մենք դաղագավին բաներ ունենք պահանջելիք թուրքերից, մեր հողերն ենք պահանջում, այդ բոլորը որպեսզի սովորեն ծանոթանան պատմությանը։ Դպրոցահասակների մոտ հայրենասիրություն սերմանելու նպատակով ճամբարում ուսուցանվում են նաև ազատագրական պայքարի երգեր։ Հայրենասիրական երգերով և արդարության հաղթանակի պահանջով էլ Սիսիանցի ճամբարականները մասնակցեցին դեպի հայոց մեծ եղեռնի հուշարձան և զոհված ազատամարտիկների պանթեոն կազմակերպած քայլերթին։ Դպրոցականները ճամբարային օրերին հնարավորություն էին ստացել այցելել նաև Հայադես Սիսիանի գրասենյակ, այնտեղ ևս դասեր առնելու Լիբանանից Սիսիան եկած իրենց հայրենակիցներից։ Գրասենյակում հիմնականում ուսուցանվում էր հայ պատմություն։ Ճամբարային աշխատանքները Սիսիանում կազմակերպում էին լիբանանահայ 9 երիտասարդներ, Հայադա Լիբանանի երիտասարդական միության անդամներ։ Շանթ Հարությունյանի համար հայրենիք գալի երկու մեծ նպատակ էր հետապնդում՝ կարոտն առնել հայրենի սուրբողից և հայրենակից երիտասարդներին համախմբել հայրենասիրություն գաղափարի շուրջ։ Ես արժանի միշտ արդում մետք էլա և գալի եղազին չապ համախմբած։ Ճիշտ այդ բաճարով էյալ, որ նաև այս նման աշխարանքները ընգիրագանացվին։ Ուշադիր պետք է լալ տշնամի առած կայլերուն և ճիշտ ադեն պետք է բարասխանդալ։ Հայ հեղափոխական դաշնակցության Լիբանանի երիտասարդական միության ջանքերով Սիսիանում երեխաների ամառային հանգիստ կազմակերպվում է արդեն երկրորդ անգամ։ Նախորդ տարի ճամբարին մասնակցելու խնդրանքով ՀՅԴ անդամներին դիմել էին 220 դպրոցականներ։ Այս տարի նրանց թիվն անցել է 300-ի սահմանը։ Ճամբարային 12-օրյա հանգստի հնարավորություն Սիսիանցի երեխաներին ՀՅԴ-ն կընձեռի նաև հաջորդ տարի։ Սրբուհի Գրիգորյան, Արտակ Աղաբեկյան, Երկիրն Այսօր, Սիսիան։